Ուրբաթ երեկոյան Սուրբ Գայանե վանքում հանգստյան ժամերգությանը մասնակցեց Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսը։ Նորին սրբությունը մայրաթոր Սուրբը չմիացնի միաբանների հետ միացավ հավատացյալների աղոթքին։ Հանգստյան ժամերգությունը հիմնականում կատարվում է մեծ պահքի շրջանում։ Այն մաս է կազմում պահոց 40-օրյա աղոթական արարողակարգի։ Հանգստյան է կոչվում այն պատճառով, որ օրվա վերջին ժամերգությունն է։ Դրանով օրը եզրափակվում է։ Հավատացյալները օրհնություն են խնդրում տիրոջից, փրկություն և խաղաղություն են աղերսում ոչ միայն օրվան հաջորդած գիշերվա, այլև բոլոր ժամերի համար։ Սաղմոսներից և առանցին աղոթքներից բացի հանգստյան ժամերգությանն ընթերցվում է 3 աղոթք Սուրբ Գրիգոր Նարեկացու մատյան ողբերգությունից։ Նարեկացու աղոթքներին հաջորդում է ներսե շնորհալի երանելի հայրապետի ամենահայտնի ստեղծագործությունը՝ Հավատով Խոստովանիմ աղոթքը։ Արդեն մի քանի տարի է ամենայն հայոց Գարեգին երկրորդ հայրապետի օրհնությամբ շնորհալու Հավատով Խոստովանիմը հնչեցնում են մայրաթոր Սուրբ Էջմիածնի Էրնեկյան կրթահամալիրի սաները։ Սրբադասված հայրապետի ստեղծագործությունը բաղկացած է 24 տներից, օրվա 24 ժամերի համար։ Եվ վարդապետած, եւ մարտիրոսած, եւ սրբոց հայրապետած, եւ ճգնավորած, եւ կուսանած, եւ ամենայն սրբոց կոչ երկնավորած եւ երկրավորած։ Եվ քեզ փառք եւ երկրպատություն անբաժանելի Սուրբ Երրորդությանը հավիտյանս հավիտենից, ամեն։ Մեծ պահքի 40-օրյա շրջանում կարևոր է համարվում հավատացյալի աղոթական վիճակն ու դրամադրությունը։ Դրանք նպաստում են հոգևոր պահեցողությանը, մարդու հոգևոր մաքրությանը։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։